Կոմեդիայի թագուհի, այսպես են նրան հիշում եւ բնորոշում այն մարդիկ, ովքեր բախտ են ունեցել ճանաչել եւ շփվել հայ բեմի ամենատաղանդավոր դերասանուհիներից մեկի՝ Սվետլանա Գրիգորյանի հետ։ Աստված շռայլ էր գտնվել, պարգևելով նրան այն էությունն ու տեսակը, հսկայական տաղանդը, որն ուներ, հիշում են նրա մտերիմները։ Մենք հաճախ զանգում էինք իրար, եւ երբ նա զանգահարում էր, կամ ես էի զանգահարում, առաջին հավատացեք մի 3-4 րոպե նախ ծիծաղ էր, նրա ծիծաղը, դա անմոռանալի մի բան է, և պատահական չէ, որ ժողովուրդը նրան ասում է ծիծաղի թագուհի։ 150-ից ավելի դերակատարումներ՝ Լիքսենա, Նունուֆար, Մարթա, Ժաննա, Ժիկվա եւ այլն։ Սվետլանա Գրիգորյանը սկիզբ դրեց օպերետային ժանրի մի նոր տեսակի, ստեղծեց իր վառվռուն, կենսախին, հանդիսատեսի սիրտն ալեկոծող արվեստի գրիգորյանական տեսակը։ Ցավալի է հիմա, որ նա մեզ հետ չէ, սակայն նա դասված է երանելների շարքին, որովհետեւ այն գործը, որ նա արել է մեր ազգի համար, Երանի թե նրա կատարած գործի չափ, յուրաքանչյուրը իր տեղում կատարի։ Այս օրերին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում շարունակվում են Տիկին Միսիստրուհին ներկայացման փորձերը, որը երիտասարդ տարիներին եղել է Սվետլանա Գրիգորյանի մարմնավորած ամենաբեկումնային դերերից մեկը։ Գերագույն հատկությունը, լավագույն անկրկնելիությունը։ Երբեք Սվետլանայը Ռուբենովնային հնարավոր չէր խառնել, մեկ շփոթել մեկ ուրիշ դերասանուհու հետ, և ոչ նրա համար, որ նա իր մարմնով այլ էր, չէ, հարցը դրան չէ, հարցը նրա տաղանդի մեջ է, և գիտեք, շատ դժվար է լինել կոմեդիայում տաղանդավոր, ավելի դժվար է, քան դրամատիկ դերերում, դա շատ բարդ է, իսկ Սվետլանա Ռուբենովան հենց այդպիսին էր, նա տաղանդավոր կատակերգու էր, և եթե մենք հիշում ենք մեր վերջին տասնամյակների լավագույն կատակերգու Կարպ Խաչվանգյանին, ապա լավագույն կատակերգու կին դերասանուհիներից դա Սվետլանա Ռուբենովան է։ Պիեսի բեմադրիչ Վահե Շարվերդյանն անգամ սա պատահական չի համարում, այստեղ նաև աստոմատն է խառը, ասում է նա։ Ես ամենայն պատասխանատվությամբ էի վերաբերում այս պիեսի աշխատանքներին, բայց երեկվանից ինձ համար այս ամենը մի ուրիշ խորուրդ ձեռք բերեց, ստացավ, որովհետև արդեն Տիկին Միսիստրուհի, Տիկին Սվետլանայի դերը, և հիմա մոտ օրերս կայանալու է պրեմիերան, և հենց այդ ընթացքում Տիկին Սվետլանան կարծես թե հերակա տալով այդ պիեսը, այդ դերը, ժառանգելով թատրոնին, ինքը հեռանում է։ Մարմնավորել դեր, որ իր գագաթնակետին է հաստրել Սվետլանա Գրիգորյանի պես հանճարեղ դերասանուհին, շատ մեծ պատասխանատվություն է, ասում է ներկայացման գլխավոր դերակատար Նարինե Ալեքսանյանը։ Երբ խաղում էինք, փորձել եմ, խաղում էի նրա թոռնուհին ներկայացման մեջ, ես բնականաբար պիտի ասեմ տատիկ, բայց ինչ-որ լեզուս չի պտտվում, ասեմ տատիկ, ասեց Նարինե աղջիկս, դու ինձ կասես Թակուշիկ, բոլոր հարցերի պատասխանը տրված է, չէ, ասեցի շատ լավ, Թակուշիկ կասեմ, և տատիկը վերացվեց, ինչ տեղ ունեցավ, ես այդ ներկայացման ժամանակ ինչ-որ այդպես նուրբ գույների մեջ այդպես բան եմ գցում իմ վրա, շոր եմ գցում, ասեց, սա հիմար գույն է, այս գույնով բեմ չբարձրանաս, նաև ինձ հետ, էլի, այսինքն նա ընթացքում և ասում էր, և ուղորդում, և նաև մի անգամ, դե ես այդպես ուշացողների շարքում չեմ դասվում, բայց ով գիտի ինձ կհասկանա, ես ինչ եմ ասում, մուտքից 2-3 ժամ առաջ այդպես նստած, արդեն հարդարված, և դա մի ռիտուալ էր հսկայական, երկրորդ գործողություն պիտի մտնեմ ես շատ ավելի ուշ, բայց ես գիտեմ, եթե ես մտնում եմ, արդեն երկրորդ գործողության կուլիսներում տեսում եմ Տիկին Սվետան պիտի նստած լինի, և դա քննարկվելու թեմա չի, դա օրենք էր, կայացած, արդեն ամրագրված, գալիս եմ ու կուլիսներում տեսնում եմ, որ Տիկին Սվետան չկա, ես և Տիկին Սվետան իրար հետ պիտի մտնենք, չկա, լավ, մտածեցի, գուցե այստեղ չի, գուցե ես չեմ նկատում, էլի, հասա, տեսա, չէ, չկա, ու սկսվեց մի հատ տարօրինակ բան, այդպիսի բան չի կարող լինել, էլի, Տիկին Սվետան չկա, անմիջապես հասկացանք, որ ինչ-որ ժամանակի պահի տակ երևի ինչ-որ ռադիոն միացած չի եղել, բա,
Եվ ես երբեք չեմ մոռանա դա, երբեք։ Ես մտա, ինձանից առաջ նա պետք է վարկյան առաջ մտած լիներ, դու գիտեք ինչ տեղի ունեցավ իմ աչքի առաջ։ Աչ կուլիսից Տիկին Սվետան ներս մտավ տեքստը ասելով, այսինքն չուշացավ իր մուտքից, բայց այդ ներքին անհանգստությունը կար, խաղաց հրաշալի շատ արագ տեմպի մեջ ներկայացումը, վարակույրը փակվեց և նա սկսեց երեխայի պես լացել, լացեց ու ասում է, Սա վատ նշան է, սա լավ չի, ես ինձ չեմ ների, ոչ։ Բազմաթիվ դերակատարումներով Սվետլանա Գրիգորյանը դրսևորեց ստեղծագործական իր հնարավորությունները, քանդակային կերպարներ ստեղծելու իր կարողությունները։ Թատրոնի պատմության ամենավառ կերպարներից են «Ռոզը», «Տաքսի Տաքսի» և «Սաթենիկը» իմ զոքանչ ներկայացումներում։ Ամուսինս, երբ որ մենք նոր ենք ամուսնացել, միշտ մորուք էր պահում։ Սվետլանա Ռուբենովնան իրան շատ էր հավանում, հերո ազգակցական կապել ունեին և հենց տեսնում էր Տիգրան, ես քեզ այդպես եմ հավանում, ասում է Սվետլանա Ռուբենովնա, ախր ես մորուքով չեմ հավանում, դու բան չես հասկանում, ինձ ասում է, հետո մի օր տեսավ մորուքը սափրած, ծրիկա, ինչու ես մաքրել քո մորուքը, ասում է, Զարուհին չի սիրում, Զարուհին դեռ շատ երիտասարդ է, որ հասկանա, որ քեզ մորուքով ես ազում։ Սվետլանա Գրիգորյանը կյանքից հեռացավ այս տարի մայիսի 12-ին 84 տարեկան հասակում։ Այս ամենի մեջ կա մի գեղեցիկ, թատերական խորուրդ։ Թող Աստված առավել լուսավորի Տիկին Սվետլանայի հոգին, թող նրա այն կյանքը, երկնային կյանքը դարձյալ լի լինի ծիծաղով և մեծ սիրով, իսկ նա ուներ այդ սերը, թող դա հավիտենական լինի։